Շուրջպար բռնած կանայք տեղական փոքր բիզնեսի հիմնադիրներն են։ Մրցակցելու փոխարեն ձեռք-ձեռքի են տվել, միավորվել, ընտրենք եւ տարածենք հայկականը գաղափարի շուրջ։ Նպատակը մեկն է՝ աջակցել միմյանց, համագործակցել եւ միասին հայկական արտադրանքն ավելի ճանաչելի դարձնել։ Նախաձեռնության հեղինակը Ջայլամի յուղի հումքով խնամքի միջոցներ արտադրող Լիլիթ Ղարիբյանն է։ Այս ամենը սկսվեց նրանից, որ ես մեծ պահանջարկ ունեի հայ արտադրող կանանցից ստանալու էներգիա։ Ու հասկացա, որ իրենք եւս ունեն դրա կարիքը, որոշեցինք հավաքվել, միասին շփվել, փորձի փոխանակում, հետո մտածեցի, որ կարելի է նաև ընդլայնվել, ունենք համընդհանուր խնդիր հայկականը տարածելու եւ խնդրելու, ստիպելու եւ պահանջատեր լինելու, որ ամեն հայ այն պատասխանատվությունը ունենա, որ ընտրի հայկականը։ Արշավին միացած կանայք տարբեր ոլորտներից են, յուրաքանչյուրն իր արտադրանքով ու պատմությամբ։ Նրանց միավորում է այն համոզմունքը, որ հայկականի ընտրությունը տեղական բիզնեսին, աշխատատեղերի ստեղծման ու նոր նախաձեռնություններին աջակցելու միջոց է։ Բոլորս ընդգծում ենք մի շատ կարևոր արժեք, որ պետք է ընտրենք հայկականը։ Տարիներ առաջ ինչպես կարծրացած կա ինչը, որ մենք ընտրում ենք հայկականը, դե հիմա ինչ անենք, մերն է, դե մենք պետք է ընտրենք, ուրիշը չի ընտրի, չէ։ Մենք պետք է ընտրենք հայկականը, որպեսզի ապացուցենք ամբողջ աշխարհին նաև ինչու՞ չէ, որ մեր հայկական լավն է։ Ու եթե ունենք բաց թողումներ, բոլորս միասին պետք է լրացնենք, որ լինենք լավագույնը։ Նման հարթակները նաև նորովի են ներկայացնում ժամանակակից կնոջ կերպարը, ստեղծարար ու նախաձեռնող, սեփական ուժերով բիզնես կառուցող, ընտանիքում կայացած եւ միաժամանակ երկրում տնտեսական արժեք ստեղծող ու տեղական արտադրության բազմազանությունն ապահովող։ Շատ կարևոր է որ հասկանալ, որ հայ ազգը հնարավորություն ունի տարատեսակ բնույթի պրոդուկտներ արտադրել։ Դա նշանակում է մենք մեր երկրում հնարավորություն ունենք ինքնաբավ լինել, մենք հնարավորություն ունենք մեր տեղական արտադրանքով լինել բոլոր սեգմենտներում ներկայացված։ Դա շատ մեծ արժեք է, մենք պետք է գնահատենք այդ մեր հնարավորությունը եւ թույլ տանք հայ արտադրողին ել ավելի լայնացնի եւ ներկայացնի սեփական արտադրությունը եւ ստեղծի պահանջարկ։ Այս հարթակը ինձ տվել է ծանոթություն եւ իմ աշխատանքը ներկայացնել հայ արտադրողին։ Ձևաչափը հնարավորություն է տալիս յուրաքանչյուրի ներկայացնելու իր բիզնեսն ու արտադրանքը տեքստիլից ու սննդից մինչև կոսմետիկա, անգամ գենետիկ առանձնահատկություններով հայկական մազի ներկ։ Այսօր այստեղ մենք շատերս տեսանք, որ մեր մասին տեղեկություններ չունեին, այսինքն հնարավորությունը եւ ծանոթանալու արտադրողների հետ, ինչու՞ չէ նաեւ համագործակցելու։ Այստեղ են նաև արդեն կայացած բիզնեսներ ղեկավարող կանայք պատմելու, թե ինչպես են տարիներ առաջ նույն փոքր քայլերից սկսել ու դժվարությունները հաղթահարելով հասել հաջողության։ Ես փորձում եմ իմ մասնակցությամբ մի փոքր ավելի կշիռ տալ միջոցառմանը, որպեսզի արտադրողները շփման, ընկերության միջոցով կարողանան նոր կապեր ստեղծել։ Շատ տաղանդավոր աղջիկներ էին, անկախ նրանից նոր էին սկսել բիզնեսը, թե քանի տարվա փորձ ունեին, կարևորը գրագետ, խելացի, համարձակ, գեղեցիկ, միայն ոգևորվում ու ոգեշնչվում եմ։ Միջոցառումը շարունակվեց թեյախմությամբ, թոնրում լավաշ թխելով, գաթա ու ջայլամի ձվով ձվածեղ պատրաստելով։ Հատուկ հյուրերն էլ բլոգերներն են, որպես հայկական արտադրանքը հանրությանը ներկայացնող ակտիվ դերակատարներ։ Հասմիկը մանկավարժ է, միաժամանակ կրթական բլոգ է վարում։ Շատ կարևոր է ինձ համար, որովհետև ես կներկայացնեմ նաև իմ աշակերտներին, թե որքան կարևոր է փոքր տարիքից գնահատել հայկականը, մասնակցել հայկական պրոդուկտների սպառմանը եւ ճանաչելի դարձնել նաև արտերկրում։ Նախաձեռնությունը շարունակական կլինի խրախուսելու հանրությանը ընտրել հայկականը եւ աջակցել տեղական բիզնեսին։ Ծաղկանուշ Միրզյան, Էդգար Դավթյան, Լուրեր։